Ողջույն սիրելի հետևորդներ։ Ինչպես եւ խոսք էի տվել, այսօր հանդիպելու ենք դիվանագետ, արևելագետ, Հնդկաստանում երկար տարիներ ապրած երազների մասնագետ Նաիրա Մկրտչյանի հետ։ Հարցազրույցը Նաիրայի հետ վարելու է կենսաբանական գիտությունների թեկնածու Իրինա Սահակյանը։ Համոզված եմ, որ ձեզ տեսանյութը շատ դուր կգա։ Եթե այն կդիտեք միջև վերջ եւ կհավանեք, խնդրում եմ անպայման սեղմեք հավանել կոճակը եւ բաժանորդակրվեք Biomed YouTube-յան էջին։ Ասեմ նաեւ, որ բազմաթիվ գրքերի հեղինակ է Նաիրա, որոնցից մեկը այսօր կներկայացնենք մեր հարցազրույցի ընթացքում։ Այնպես որ սկսեցինք։ Գիտության անեզր ու առեղծվածային աշխարհում կան էջեր, որոնք դեռևս բացահայտված չեն։ Այդ առեղծվածը մարդիկ փնտրում են, ուզում են լուծել, ուզում են բացել այն դռները, որոնք պատասխան կտան բազմաթիվ հետաքրքիր հարցերի։ Այդպիսի բաժիններից ու էջերից մեկը գիտության մեջ երազատեսությունը, երազների առաջացման պատճառները և դրանց մեկնաբանություններն են։ Տիկին Նաիրան, մեր այսօրվա հյուրը, բազմաթիվ տարիներ զբաղվել է այդ հարցով, իսկ մարդկությունը դեռ հին ժամանակներից փորձել է գտնել այս հարցերի պատասխանը։ Մարդիկ փնտրել են կապը մեր երազատեսության և իրական կյանքի միջև, փորձել են լուծել այն ռեբուսը, որը կապ է ստեղծում այս երկու աշխարհների միջև։ Տիկին Նաիրան ուսումնասիրել է այն ամենը, ինչ կուտակվել է դարերի, տարիների ընթացքում և մեզ է փոխանցվել, և այսօր այդ ամենն ամփոփելով փորձում է մեզ ներկայացնել շատ հետաքրքիր մի աշխատություն, որը և գիտական է, և կարող է հանդես գալ որպես գիտական վարկած, և կարող է հիմք հանդիսանալ հետագա շատ ավելի հետաքրքիր և արժեքավոր գիտական հետազոտությունների համար, որոնք լույս կսփռեն մեր գիտակցության և ենթագիտակցության վրա։ Սիրով սկսենք զրույցը։ Երազների հետ կապված շատ հետաքրքիր հարցեր կան։ Մենք փորձել ենք խմբավորել դրանք, և կան մի քանի հարցեր, որոնք առավել հաճախ են առաջանում։ Եվ սկսենք նրանից, թե Տիկին Նաիրա, ձեր կարծիքով ինչի հետ են կապված կրկնվող երազ։ Դա շատ հետաքրքիր հարց է, և շատերն են այդ հարցը տալիս, բայց նախ ես կուզենամ մի փոքր գնանք պատմություն, որովհետև շատերը երևի չգիտեն, մենք ունեցել ենք երազների և երազահանության աստված, Տիր Դիցը, մեր դիցաբանության մեջ, և այն ժամանակ հենց ունեցել ենք երազմույն գավառ, և այնտեղ եղել է երազմույն տաճար, որտեղի քրմերը հայտնի եղել երազները մեկնաբանելու վարպետություն ունենալու մեջ, և մարդիկ գալիս էին այդտեղ Տիրի տաճարը, որպեսի իրենց երազները, քրմերը մեկնաբանեն։ Բացի այդ, թագավորները, օրինակ, կարևոր գործերից առաջ, օրինակ, ինչ-որ ճակատամարտ պիտի մղեն, կամ մայրաքաղաք պիտի տեղափոխեն, կամ ինչ-որ մի ուրիշ բան, անպայման խորհրդակցում էին Տիրի տաճարի քրմերի հետ և երազ էին խնդրում, և քրմերը հատուկ ծես էին կատարում, և այդ անձնավորությունը տեսնում էր երազում իր հարցի պատասխանը։ Հիմա անցնենք կրկնվող երազներին։ Ինչ են ասում մեր ենթագիտակցությունը, երբ որ անընդհատ երազի մեջ գալիս ասում է։ Դա նշանակում է, որ տվյալ պրոբլեմը այս անձնավորությունը չի լուծել, և նա անպայման պետք է այդ հարցին ուշադրություն դարձնի։ Սա է։ Եվ հաջորդ հարցը, որը շատ հաճախ առաջանում է, հետևյալն է. Ինչու կան գունավոր երազներ և կան անգուն երազներ։ Դա էլ է շատ հաճախ կրկնվող երազ, շատ հաճախ կրկնվող հարցերից։ Ասեմ, որ ուրեմն 20-րդ դարի կեսերին այնպիսի կարծիք կար, որ մարդիկ բոլորն էլ անգուն երազներ են տեսնում, և գունավոր երազներ սկսել են տեսնել միայն գունավոր հեռուստատեսությունը ներմուծելուց հետո։ Բայց դա այդպես չի, որովհետև եթե նայում ենք հին երազահանները, հնագույն երազահանները, այնտեղ
նույնիսկ գույների մասին գրված է, թե որ գույնը ինչ է նշանակում, այնպես որ դա գունավոր հեռուստատեսության հետ բոլորովին կապ չունի։ Բայց ինչու է կան մարդիկ, որ գունավոր երազ են տեսնում, կան մարդիկ, որ սև ու սպիտակ։ Դա նրանից է, որ օրինակ մարդիկ կան, որ առաջ գունավոր են տեսել, հետո սև ու սպիտակ։ Դա նրանից է, որ այս մարդը հոգեպես շատ հոգնած է, կամ ֆիզիկապես շատ հոգնած է, կամ ինչ-որ լուրջ խնդիրներ ունի իր մեջ, կամ ինչ-որ ավելի նյութականին է գնացել դեպի, ավելի նյութապաշտ է դարձել, դրա համար նրա մոտ արդեն դառնում են սև ու սպիտակ երազներ։ Այսինքն կյանքը նրա մոտ դարձել է սև ու սպիտակ միապաղաղ։ Այդ առումով ես հետաքրքիր մի բան հիշեցի Տիկին Նայրա։ Իմ ծանոթներից մեկը, որ աշխատանքի հետևանքով նյարդային գերհոգնածության մեջ էր, մի կուրս ասեղնաբուժության և ընդհանուր հնդկական բժշկության, արևելյան բժշկության, հնդկական չասեմ, արևելյան բժշկության կուրս ընդունեց, և դրանից հետո ապշած ասում էր, որ ինքը կյանքում առաջին անգամ այդ կուրս ընդունելուց հետո սկսել էր գունավոր երազներ տեսնել։ Սա էլ երևի ևս մի ապացույց է դրա, որ իսկապես երևի գունավոր երազները, դրանք առավել հանգիստ, ներաշխարհի արտահայտություն են։ Մարդու հոգեվիճակից է կախված այդ երազներում գունավոր թե անգույն են։ Եվ հաջորդ հարցը, որը նույնպես հաճախ առաջանում է, կան մարդիկ, որոնք երազում թրջում են, ինչի հետ է դա կապված։ Դա էլի շատ մարդիկ դա հարց են տալիս, որովհետև դա էլի շատ մարդկանց մոտ է պատահում, որ սավառնում են հակառակը, նույնպես սավառնել է։ Հիմա խոսենք սավառնելու մասին երազում։ Ուրեմն երազներ կան, որ ենթադրենք շատ քիչ, օրինակ մի քանի մետր բարձրության վրա են թռնում, բայց կա նաև, երբ որ շատ բարձր են թռնում, արդեն մեր մոլորակն են տեսնում, ուրեմն դրանք տարբեր են։ Հիմա եթե մարդը մի քանի մետր բարձրությունից, այսինքն ոնց են ասում ենք, թրջնի թրջկի բարձրությունից նայում է օրինակ քաղաքին, դա նշանակում է, որ այս մարդը արդեն կարողանում է վերլուծել իրավիճակը, այսինքն զգալ, հասկանալ ոնց որ ոչ թե հարթության վրա, թե ինչ է տեղի ունենում, այլ ավելի վերևից նայի պրոբլեմին, տարբեր կողմերից նայի և հասկանում է պրոբլեմը, դա է նշանակում սավառնելը։ Մյուս իմաստը այն է, որ մարդու հոգին, այսպես ասած, սավառնում է, թրջում է, նա արդեն ոնց որ ավելի շատ ուզում է դեպի տիեզերական գաղտնիքները շատ իմանալ, և սա էլ եթե արդեն ինքը ավելի բարձր թրջում է, և հասավ մոլորակները արդեն տեսական, դա արդեն դա է նշանակում։ Իսկ ընկնելը, այսինքն այս իմաստի հակառակը, եթե մարդը ընկավ, երազում տեսնում է, որ ինքը անդունդը ընկավ, ուրեմն մի քանի իմաստ կա։ Նախ բժիշկները ասում են, որ դա հնարավոր է, որ քնի ժամանակ նրա ճնշումը կտրուկ իջավ, արեմ ճնշումը, դա մեկ։ Բայց մյուսը իհարկե, երբ որ մարդը ընկնում է, դա նշանակում է, որ նյութական իր պահանջմունքներն են շատացել։ Օրինակ իմ ծանոթ ընկերուհիներ պատմում, ասում էր, վայ, երազում տեսա իմ 8 տարեկան աղջիկը 10-րդ հարկից ընկավ ցած, ինչ է նշանակում, պիտի զգուշ լինեմ, հանկարծ երեխաս չընկնի, բա։ Ասում են, ոչ, ընդհանրապես քո աղջկա մոտ առաջացել են արդեն նյութական պահանջմունքներ, այսինքն այս շորը չեմ հագնի, այս եմ ուզում, այն եմ ուզում, դա է նշանակում։ Շատ հաճախ մարդկանց երազում գալիս են մահացած մարդիկ, իրենց հարազատները, ծանոթները, ինչի հետ է դա կապված։ Դա էլ տարբեր իմաստներ ունի, ենթադրենք այդ մահացած մարդը եկավ, որը քեզ շատ հարազատ էր, ու հարազատ մարդ էր, դա նշանակում է, որ այդ մարդը քեզ կարոտում, դա մեկ, կամ դուք եք իրեն կարոտում, դա երկրորդ իմաստը, կամ էլ դուք վաղուց չեք հիշել նրան, չեք այցելել գերեզման, կամ չեք հիշել նրան, նրա ծննդյան օրը կամ մահվան օրը, դա է նշանակում, այսինքն այդ մարդը եկավ, որ ձեզ զգուշացնի։ Եթե կրկնվում են այդ երազները, այսինքն այդ մարդը անընդհատ գալիս է ձեր երազում, այդ դեպքում եթե չեք կարող գնալ գերեզմանոց, ինչ-որ դժվարություններ կան այդ հարցում, ուղղակի այդ մարդուն նկարի մոտ պետք է մում վառել, 4 սև հաց դնել ուղի փոքր բաժակի վրա, և այդպես այդ մարդը այլևս չի հայտնվի։ Մեկ ուրիշ ծես էլ կա, որ կա, որ այդքան հարազատ մարդ չի, բայց ինչ-որ մահացած մարդ է, որը անընդհատ գալիս անհանգստացնում է, և մարդիկ դրանից վախենում են, այդ երազ տեսնողը վախենում է, այդ դեպքում այդ մարդը պետք է վերցնի գլուխ սուղ,
գնա կամուրջի վրա կանգնի կամուրջի կենտրոնում, ձախ ձեռքում բռնի սոխը եւ ձախ ուսի վրա նետելով նետի կամուրջից ցած դեպի անդունդը եւ ասի, սա քո բաժինն է, վերցրու քեզ։ Եվ փաստերը կան, որ դրանից հետո այլևս այդ մարդը, այդ մահացածը չի անհանգստացնում։ Հիմա երազներ կան նաև, որ մարդը տեսնում է կենթանի մարդուն մահացած, հա, այդ մարդը կենթանի, բայց ինքը երազում տեսնում է, որ այդ մարդը մահացել է, կամ տեսնում է, որ այդ մարդը կամ ինքն է մահացել երազում, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ տվյալ անձնավորության մեջ սկսել են մահանալ նրա բարությունը, նրա լավ մարդկային հայտկանիշները, սա է նշանակում։ Կամ էլ երկրորդ իմաստը այն է, որ այդ մարդու ազդեցությունը քո վրայից վերացել է։ Օրինակ, մարդ կա, որ ասում է, «Վայ, երազում իմ մամային տեսա, մայրս մահացած էր, բայց իմ մայրը կենթանի է»։ Ասում եմ, դա ընդհանրապես մահվան հետ կապ չունի, դա նշանակում է, որ ուղղակի դուք արդեն այնպես եք հասունացել, որ ձեր մոր ազդեցությունը արդեն ձեր մոր ունի ամբողջ շարանկա կապված կենթանիների հետ։ Կան մարդիկ, որոնք օձ են տեսնում երազում, կամ որ առնետներ են տեսնում, կամ որ վայի գազաններ են տեսնում, կամ որ սիրվող գազանիկներ են տեսնում։ Ինչ կարող եք ասել այս առումովտիկի նայրը։ Դա բավականին ծավալուն թեմա է, որովհետև յուրաքանչյուր կենթանին երազում ունի իր նշանակությունը։ Հիմա առնետներից եկեք սկսենք։ Ուրեմն երազներում ներվային լարվածության տարբեր աստիճանները ցույց են տալիս տարբեր կենթանիները։ Օրինակ, երբ որ նոր է սկսվում այդ ներվային լարված վիճակը մարդու մոտ, նա տեսնում է կատու։ Այսինքն կատուն ինչպիսի կենթանի է։ Փիսիկ, փափուկ, շոյում է, սիրում է, բայց արդեն ինչ որ ներվայնություն տալիս է։ Փաստորեն ներվայնության առաջին փուլը դա փիսիկն է։ Հետո գալիս են առնետները, մկները, ուտիչները, որդերը, սրանք արդեն երկրորդ ստադիան, արդեն մարդը իրոք ներվային լարված վիճակում է։ Հետո արդեն մյուսը գալիս է սատանային տեսնում մարդիկ երազում, դա արդեն այն հոգեկան խանգարման աստիճանի հասցված մարդիկ են տեսնում սատանային։ Վերցնենք ձին։ Ձի տեսնելը, ուրեմն ասեմ, շատ կարևոր է կենթանի գույնը։ Օրինակ, եթե սպիտակ ձի ենք տեսնում երազում, դա նշանակում է, որ մենք կհասնենք մեր նպատակին։ Օրինակ, ես իմ փորձից ասեմ, իմ երազից, օրինակ, ես ինստիտուտ ընդունելուց առաջ տեսա, որ ես հեծնել եմ սպիտակ ձի։ Այսինքն, ես հասա իմ նպատակին սպիտակը։ Շագնակագույն ձին նշանակում է, որ տվյալ անձնավորությունը սիրահարված է, եթե ինքը նստել է շագնակագույն ձին, կամ շագնակագույն ձի է եկել իր մոտ, այսինքն սիրային զգացմունքներ կգան իր մոտ։ Նույնն է դեպ շագնակագույն շան երազն, այսինքն շունը ընդհանրապես նշանակում է զգացմունքներ երազում, եւ կախված ինչ գույնի է շունը, դրանից կախված թե ինչպեսի զգացմունքներ են։ Եթե սպիտակ շուն է, այսինքն ինչ որ ազատության, ինչ որ ազատվելու, հանգստանալու մենք զգացմունքներ ունենք։ Եթե սև է, այսինքն շատ նեղված ենք։ Այն ինչ ասեմ, ինչ կենթանի կասեք, ասեմ։ Իսկ եթե դա թրչուն է, օրինակ արծիվ է, հանգվ է, թրչունները, ուրեմն թրչունները, որ լսելու